Դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը շատ ակտիվ է ինստագրամյան հարթակում։ Նա պարբերաբար հարց ու պատասխան է կազմակերպում հետևորդների հետ։ Այս անգամ Մարիամին ևս մի քանի հարց են հաղել։ Մարիամը խոսել է իր Դուբայ մեկնելու մասին, նշելով, որ այսուհետ հաճախ է մեկնելու գործնական պլանների պատճառով։ Բացի այդ, նրան հարց են հաղել. Արդյոք չի հոգնում նույն տեղը գնալուց։ Մարիամը պատասխանել է. Շատ կարևոր է, թե ում հետ ես, մեզ միասին շատ հետաքրքիր է։ Բացի այդ, նման տեղ հանգստանալուց չեն հոգնում, նշել է Մարիամը։ Հավելենք, որ դերասանուհու հայրը վերջերս է մահացել։ Մարիամը հոր մասնակցությամբ պարբերաբար լուսանկարներ և տեսանյութեր էր հրապարակում, նշելով, որ անսահման կարոտում է։ Դերասանուհին դժվար է համակերպվում այդ մտքի հետ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։